Բիզնեսի կառավարման խորհրդատուի աշխատանքին։ Ի՞նչ է դա ենթադրում, ի՞նչ եք անում եւ ինչ տիպի բիզնեսների հետ եք աշխատում։ Բիզնեսի կառավարման խորհրդատուների ինստիտուտը ընդհանուր առմամբ այդ ոլորտը, այդ ոլորտում աշխատում են մասնագետներ, զարգանում, ձևավորվում են մասնագետներ, որոնք բիզնեսի յուրաքանչյուր ուղղվածության եւ յուրաքանչյուր շերտի համար ունեն մեթոդաբանություն ճիշտ զարգացնելու, ճիշտ հիմնելու, ճիշտ հիմքերի վրա դնելու, ճիշտ համակարգներ դնելու, այդ ցանկացած բիզնեսի մասին է խոսքը, ճիշտ համակարգ դնելու, դերաբաշխումները իրականացնելու եւ զարգացման պլանավորումը իրականացնելու համար, բացահայտելու տվյալ կազմակերպության նպատակները, ընդհանրապես ինչի համար է ինքը ստեղծվում, ինչի համար է ստեղծվում, ինչ տեսլական ունի եւ ուր է ուզում գնալ, հավաքելու այդ կազմակերպության գաղափարի շուրջ մարդիկ եւ տալ են մեթոդաբանությունը, որով պետք է ճիշտ կառավարել։ Ինչի համար են բիզնես խորհրդատուները, որովհետեւ իրենք ամեն, սա մասնագիտություն է, որ անընդհատ կրթվելու փուլի մեջ է, նոր մոտեցումներ, նոր ստանդարտներ, նոր մեթոդաբանություններ, մենք անընդհատ այդ պրոցեսը երբեք չի դադարում մեր սովորելու։